Բարևձեզ, Արամեդան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Չեխական թերթը Արամեդան Հայաստանի հայկական ժառանգության մասին։ Ախալ քաղաքը եւ քյուղերը գտնան ավելի լուսավոր։ Թուրքիան գեղ լրատվության առումով 37 երկիրներու ցանգին մեջ առաջադար է։ Սուրիական բանակը դասնյակ քյուղեր ազատագրած է Դամասկոսի նահանգին մեջ։ Թուրքիան պետք է հարկի Իրաքի տարածքային ամբողջականությունը Իրաքի վարչապետ։ Բիդի ստեղծվի եվրոպական խորհրդարան, ալևիներու բարեկամության խումբ։ Չեխական տնես օրաթերթը դպակրած է պատմապան Իվան Ֆոլեդի հետ հարցազրույցը, ուր պատմապանը ընթերցողներու ուշադրության կներկացնե Թուրքիո կողմի հայկական ժառանգության ոչնչացման փաստը։ Հին Հայաստանը Թուրքիո կողմի գանհեդանա, խորաքիրի եւ սա մշակութային ցեղասպանություն է վերնագրի ներքո Չեխական օրաթերթը մանրամասն կանտրատարնա հայոց ցեղասպանութենեն ետք Թուրքիո կողմի սկսած հայկական մշակույթի ոչնչացման քաղաքականության։ Ըստ Ֆոլեդի, գշարունակվի հայերու ոչնչացման քաղաքականությունը, այս անգամ մշակութային ժառանգության։ Հրաբարակման առաջին նախատասության մեջ ալ գնշվի, որ միջնադարյան Հայաստանի մայրաքաղաք Անի մեջ, ուր 11-րդ տարուն 100,000 մարդ ապրած է, լրատվական վահանակներուն վրա հայերու մասին որևէ տեղեկություն չկա։ Այդ տարածքին մեջ հայ ժողովրդի ցկած ժառանգությունը այսօր անհետացման ու մոռացման վտանգի տակ է։ Թասախոս պատմապանը գխոսի նաև գծկոնքի վանական համալիրի մասին, որու 5 եկեղեցիներն այսօր կանքուն մնացած է միայն մեկը՝ Սուրբ Սարգիսը։ Այդ հրաշակեղ եկեղեցական համալիրն է այսօր փլատակներ մնացած են 1962 թվականի Բայթեցումեն ետք։ Պատմապանը այն գարձիկին է, որ Հայաստանը եղած է մշակույթներու խաչմերուկ, իսկ երբ սկսած է ազգայնականությունը, վնաս տված է այդ բոլորին։ Իվան Ֆոլեդի գարձիկով Արեմեդյան Հայաստանը եղած է հրաշալի վայրը, ուր հանդիպած են համաշխարհային մշակույթները, իսկ այժմ այնտեղ երկաթե վարակույր է։ Ախալ քաղաքի եւ հարագից քյուղերու մեջ գավելծվին արդակին լուսավորության լուսամփոփներ։ Քյուղերու մեջ գավելնա 569, իսկ քաղաքին մեջ 169 էլեկտրական սույն։ Ախալ քաղաքի քաղաքապետարանը պայմանագիր կնքած է, ըստ որուն ընկերությունը պետք է ապահովի ախալ քաղաքի փողոցներու եւ քյուղերուն արդակին լուսավորման էլեկտրական սույներու ավելացումը։ Արդակին լուսավորման էլեկտրասույներու հեռավորությունը պետք է ելա 30-35 մետր, սակայն անհրաժեշտության բարակային գերնահասցվի նաեւ 40 մետրի։ Արդակին լուսավորման էլեկտրասույները գավելցվին 59 քյուղերու մեջ, չեն ավելցվիր միայն Գորխ, Վաչյան, Գարձախ, Սուլտա եւ Փոզալի քյուղերուն մեջ։ Օքսֆորդի համասարանի անցուցած ուսումնասիրության տվյալներով գեղձ լուրերուն ամենաշատը հրաբարակվին թրկական մամուլի կողմէ։ Թուրքիո կողմէ դարված հարցումներու մասնագիտներուն 49%-ը նշած է, որ մամուլի մեջ հանդիպած են բացարձակապես անհիմն լրատվության, հատկապես քաղաքական եւ արևդրային նյութերով։ Օքսֆորդի գոմե 37 երկրի մեջ անցված ուսումնասիրության արդյունքներով Թուրքիան վերոնշյալ ամենավատ ցուցանիշները կրանցած է։ Զեգույցի Թուրքիային նվիրված բաժին մեջ արձանագրված է, որ նախորդ տարի Թուրքիո մեջ ավելի վատ տարածած է մամուլի ազատության վիճակը։ Երևույթը պայմանավորված է մասնավորապես լրակրողներու թեմ գիրարվող բռնություններով, ինտերնետային հրաբարագումներու փաստացի անցումով, ռադիոյի եւ հեռուստատեսության բարձրակույն խորհրդի վերահսկողության տակ։ Մամուլի ազատության վրա փաստաբար աստաձ է նաեւ Թուրքիո խոշորակույն մեդիագազմագերբության Դոան Հոլդինգի վաճարքի իշխանամետ Դեմիորան Հոլդինգին։ Սուրիական բանակը վերականգնած է իր վերահսկողությունը Դամասկոսի նահանգի հարավին գտնվող 11 բնակավայրի նկատմամբ։ Ազատագրված քյուղերը կգտնվին Ասսուվեյդի նահանգի վարչական սահմանի մոտակայքին, ուր քրոհայինները 3 տարվա ընթացքին առաջին անգամ գրագահերթ իրականացուցած էին։ Աղբյուրը նշած է, որ Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադը ավելի վաղ իրանական հերուստալիքներեն մեկնդված հարցազրույցին մեջ հայտարարած էր, որ թեև որևէ որոշում չի կայացած Սուրիո հարավային հատվածին հարցով։ Իրաքի վարչապետ Հայդար ալ-Աբադին հայտարարած է, որ երկրի հյուսիսին թրկական օդուժի իրականացված գործողությունները իրենց հետ չեն համաձայնեցված ու համագարկված։ Աբադին գոչ արած է Թուրքիային հարկելու Իրաքի տարածքային ամբողջականությունը։ Իրաքի վարչապետը նշած է, որ իրենք պիտի պայքարին Քրդստանի աշխատավորական գուսակցություն խմբավորման թեմ, գանխելու համար երկրի տարածքին որևէ օդարածին զինված ուժի գործունեության ծավալումը։ Մենք թույլ չենք տալ Քրդստանի աշխատավորական գուսակցության ծավալելու մեր երկրի տարածքին, քանի որ այն ամբողջությամբ օդար ուժ է։ Սակայն միևնույն ժամանակ Թուրքիան պետք է հարկե Իրաքի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, ըսած է Աբադին։ Եվրոպական խորհրդարանի մեջ սոցիալ-դեմոկրատներ միության խմբակցության պատգամավոր Ջոզեֆ Վեյթեն Հոզլեխ գլխավորությամբ կստեղծվի Եվրոպական խորհրդարան ալևիներ բարեկամության խումբը։
Եվրոպայի մեջ Ալևի միությունների Տաշնության դարձած հայտարարության մեջ նշված է, որ 2018 թվականի հունիսի 25-28-ը Բելգիկայի մայրաքաղաք Բրյուքսելի մեջ Եվրոպական խորհրդարանի շենքի դարձքին տեղի ունենան դարբեր քիդաժողովներ, որոնց ընթացքին կներկայացվին Ալևի ներումշագույթը, Ալևիականության համամարտկային արժեքները, բնության և մարդկանց ազատությունները պատկերող դարբեր լուսանկարներ։ Սույն միջոցառման ժամանակ պիտի հայտարարվի ստեղծումը Եվրոպական խորհրդարան Ալևի ներփարեգամության խումբի։ Եվրոպայի մեջ Ալևի ներումիության Տաշնության անդամները շնորհակալություն հայտնած են սոցիալ-դեմոկրատների խումբի պատգամավորներուն Եվրոպական խորհրդարան Ալևի ներփարեգամական խումբի ստեղծման աջակցելուն համար։ Փարեգամական խումբի ստեղծումը Եվրոպայի մեջ Ալևի միությունների Տաշնության ցերկբերումներն է։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սարերի հովին վերնեմ ստեղծագործությունը Լենա Շամամյանի գադարմամբ։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։